Ցեղասպանության թեման դասագրքերում նկարագրությունը զուտ թե այն քննադատական մտքի վերլուծությունների զարգացման հարթակ է երեխաների համար։ Լուսնե, որպես ծնող, հետաքրքիր է ձեր կարծիքն այն որպես հետազոտողի։ Ընդհանրապես դասագրքերում, հատկապես պատմութայոց պատմության դասագրքերում շատ քիչ տեղ կա քննադատական մտածողության համար, եւ ինչպես բոլոր մյուս թեմաները, այնպես էլ ցեղասպանության թեման շատ ավելի շարադրանք է իրադարձությունների, ընդ որում կոնկրետ դիրքից է շարադրանք այդ իրադարձությունների, քան բացում է տարածք երեխաներին մտածելու հնարավորություն տալու համար եւ որևէ քննադատական հմտություններ դրսեւորելու համար։ Ու նաեւ դասավանդումն է այդպիսին, որ երեխաները հիմնականում անգիր են անում հանրակրթական դպրոցում այն տեքստերը, որոնք կան դասագրքում, եւ առանց վերլուծելու ու հասկանալու հաճախ սկսում են կրկնել հենց այդ տեքստը, որը կա։ Այսինքն դիրքը ինքը չի խրախուսում որոշակի քննադատական մտածողություն կամ որոշակի վերլուծություն իրադարձությունների, եւ մենք մի փոքրիկ ֆոկուս խմբային հետազոտություն ենք անում մի երկու տարի առաջ այդ հենց առարկայի հետ կապված, ու կարող եմ ասել, նաեւ որպես ծնող այդ երկու դիրքից էլ եթե նայում եմ, կարող եմ ասել, որ սովորողների մեծ մասը այդպես էլ ընդհանրապես չի խորանում բազմակողմանի իրադարձությունը հասկանալու ու վերլուծելու ուղղությամբ, եւ շատ հաճախ երեխաների մոտ, ու արդեն երեխա ուտեց ավելի բարձր դասարաններում, դեռահասների մոտ, որոնք այս թեմային առնչվում են, կան կա պատկերացում ոչ միայն այն մասին, որ դա թուրք ազգի ցեղասպանությունն է, հանցագործությունն է հայ ժողովրդի դեմ, այսինքն թուրքացիությունը, որը այն գլխից էլ կա եւ շատ ավելի զարգանում է նաեւ դպրոցում, այլ եւ չկա ընկալում, որ օրինակ Հայաստան պետություն այդ ժամանակ չկար, որ հայերը, որոնք ապրում էին Օսմանյան կայսրության թուր եւ հետագայում արդեն հիմա էլ Օսմանյան կայսրության տարածքում ապրող հայերը, դրանք քաղաքացիներ էին այդ նույն պետության, եւ պետությունը փաստորեն իրիսկ քաղաքացիների դեմ է իրագործել հանցագործություն։ Այսինքն այստեղ այդ բոլոր պատկերացումները շատ կահում են եւ երեխաների մոտ ստացվում է մի շիլաշփոթ, որտեղ էլի հայեր, թուրքեր, ռուսներ, որոնք ինչ որ իրավիճակներում կռվում են իրար դեմ, նույն ասենք ինքնապաշտպանական, հա, մարտերը շատ թե հասկացված են, եւ էլի ուղղակի շատ այսպես նեղ ընկալվում է, որ այդ պահին ինչ որ խմբեր կռվում են առանց ավելի գլոբալ հասկանալու այդ պետության կոնցեպտի, ինչ է նշանակում լինել փոքրամասնություն մեկ պետ այլ պետության մեջ, եւ ինչպիսի զարգացումներ են հանգեցրել ցեղասպանությանը։ Եվ դասագիրքը եւ դասավանդումը ցավոք դպրոցների մեծ մասում հնարավորություն չի տալիս, որ երեխաները իրենք ինչ որ վերլուծական աշխատանք կատարեն եւ փորձեն հասկանալ այս ամենը այն ժամանակվա համատեքստում, ավելի լայն համատեքստում։ Այսինքն մի քանի խնդիրներ կան, նաև Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան ասածը, որը շատ ընդունված է եւ բառապաշարում եւ պատմագիտության մեջ, էլի չի ընկալվում, որ Արևմտյան Հայաստան ասածը դա Օսմանյան կայսրության պետության մասում գտնվող ասենք ինչ որ տարածք է, ու Արևելյան Հայաստանն էլ ռուսական կայսրության մեջ եղած տարածք է։ Ու երեխաների մոտ շատ խառնաշփոթ ընկալումներ կան այս խնդրի հետ կապված, որովհետև նաև չկա ընկալում ու քչերն են հասկանում պետականության հարցը եւ հայ ժողովուրդը այդ շրջանում ինչ պետությունների մեջ է եւ այդ դրանից փոխող ինչ խնդիրներ կային։ Ու կարծում եմ հենց այդ վերլուծական ու քննադատական մասի պակասն է, որ հանգեցնում է նման ընկալումների։ Այսքանը երևի։